Այս փոքրիկ վանաձորի մանկատանը բնակվող շուրջ 6 տասնյակ երեխաներից մեկն է։ 1997 թվականից գործող 0-ից 18 տարեկանների համար նախատեսված մանկատանը ներկայում 66 երեխա է բնակվում։ Մանկատան 60% երեխաներ առանց ծնողական խնամքի մնացած երեխաներն են, ովքեր չունեն ծնողներ, մահացած են կամ հրաժարված են, կամ ինչ-ինչ պատճառներով, այսինքն ծնողական իրավունքներից զրկված են, այսինքն երեխան կարգավիճակ ունի, ու 40% ունեն ծնողներ։ Մանկատանը երեխաները հայտնվում են տարբեր պատճառներով։ Ամեն մի երեխա տարբեր պատմություն ունի, ընդհանուր է ներկան, նրանք միայնակ են լքված ծնողների կողմից։ Երեխաներից հեշտությամբ հրաժարվում են ծնողական հմտություններից և զգացմունքներից հեռու մարդիկ, ասում է Վանաձորի մանկատան տնորեն Մարինե Դավթյանը։ Նախ խաբված ծնողների երեխաներ շատ ունենք, այսինքն երիտասարդ աղջիկները շատ ժամանակ խաբվում են, և երբ որ երեխան ծնվում է, իրանք հասկանում են, որտեղ իրենք պատրաստ չեն այդ երեխային խնամելու, դաստիարակելու, շատ ժամանակ սոցիալական ծանր վիճակն է, որ տանում է, հանգեցնում է այդ վիճակին։ Մեկ տարվա մեջ այս մանկատանից 16 երեխա որդեգրվել և վերադարձել է կենսաբանական ընտանիք։ Այլևս լքված երեխաներ չունենալ և մանկատաններից հրաժարվել հնարավոր կլինի միայն այն դեպքում, երբ երկրի սոցիալ-տնտեսական վիճակը բարելավվի, ասում է Դավթյանը, նշելով, որ նմանատիպ կառույցները և դրանցում երեխաների թիվը ավելանում է հենց երկրի տնտեսական վիճակի հետ կապված։ Ըստ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության տվյալների, նախարարության համակարգում գործում է 6 պետական մանկատուն, այդ թվում 3-ը մասնագիտացված և 3-ը ընդհանուր տիպի։ Այս 6 մանկատանը ներկայում ընդհանուր թվով 647 երեխա կա։ 2016 թվականի բյուջեով այս երեխաների շուրջօրյա խնամքը կազմակերպելու համար նախատեսված է մոտ 2 միլիարդ դրամ։ Եթե համեմատեն երեխաների կենսաբանական ընտանիք վերադառնալու և մանկատուն տեղափոխվելու թվերը վերջին 3 տարիներին, ապա պատկերը մոտավորապես այսպիսին է. 2013 թվականին 33 երեխա վերադարձել է ընտանիք, 45-ը ընդունվել է մանկատուն, 2014-ին 41-ն է վերադարձել, իսկ ընդունվել է ավելի շատ, 56 երեխա։ 2015-ին ընտանիք է վերադարձել 45 երեխա, 84-ն ուղեգրվել է մանկատուն։ Աճել է որդեգրումների թիվը, եթե 2013-ին որդեգրվել է 77 երեխա, ապա 2015-ին այդ թիվը կազմել է 95-ը, որոնց մեծամասնությունը 56-ը օտարերկրացիների կողմից։ Սակայն ինչպես անել, որպեսզի երեխաները ապրեն ու մեծանան ոչ թե մանկատներում, այլ ընտանիքներում։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունից մեր հարցմանի պատասխան նշում եմ, որ այս ուղղությամբ իրականացվում են մի շարք ռազմավարական միջոցառումներ, որոնցից են երեխաներին կենսաբանական ընտանիք վերադարձնելու ծրագիրը, որդեգրման խնամատար ընտանիքի ինստիտուտի զարգացումը։ Պետական ծրագրին զուգահեռ բազմաթիվ մայրիկներ միավորվել և փորձում են կանխել երեխաների մուտքը մանկատուն։ Նրանք ստեղծել են «Բարի մամա» Facebook-յան նախաձեռնությունը, որը վերաճել է կազմակերպության, թիրախում հաշմանդամություն ունեցող երեխաներն են։ Բարի մամայի նպատակը այն էր, որ ստեղծենք մայրիկներով, հայ մայրիկներով ստեղծենք մի կազմակերպություն, կանխարգելենք երեխաների լքումը հիվանդանոցներում, քանի որ երբ ծնվում է հաշմանդամ երեխա, ծնողները չգիտեն ինչ անեն, ու այդ պահին շփոթմունքից թողում են այդ երեխային, հանձնում են մանկատուն, թողում գնում են։ Գաղտնիք չէ, որ մեր երկրում հատկապես լքում են հաշմանդամություն ունեցող երեխաներին։ Միայն Նոր Խարբերդի մանկատանը մոտ 240 հաշմանդամություն ունեցող երեխա է ապրում։ Բարի մաման նաև փորձում է երեխաներին վերադարձնել ընտանիք։ Գտնում ենք երեխաների ծնողներին, փորձում ենք իրենց հետ կապ հաստատել, բացատրել, որ հաշմանդամությունը աշխարի վերջը չի, որ կարող ենք նաև մենք էլ օգնել, և այդ հայ մայրերի ջանքերով, մեր հայ մամաների ջանքերով այդ ամենը անում ենք, օգնում ենք իրենց տագդիր, ուտելիք և այլն ամենը։ Բարի մամաները նաև տարբեր միջոցառումներ են կազմակերպում մանկատանը գտնվող երեխաների համար, փորձելով փոխել նրանց առօրյան և նոր գույները մտցնել։ Կամավոր մայրիկների շնորհիվ արդեն 18 երեխայի մուտք մանկատուն կանխվել է, իսկ մանկատանից 3-ը վերադարձել է ընտանիք։ Մարինե Ադուլյանը համոզված է, մանկատներում երեխաների թիվը կնվազի միայն այն դեպքում, երբ երեխաների մուտքը ի սկզբանե կանխվի ծննդատանը։ Երբ որ երեխան ծնվում է հիվանդանոցում ու իրենից ուզում են հրաժարվել, 5 րոպե շուտ հասնելուն, որ այդ թղթերը չստորագրեն, իսկ մենք անցյալ տարի ունեցել ենք նման 17 դեպք, երբ որ Հայաստանում կա մոտ 700 երեխա հաշմանդամ լքված մանկատներում, 17 դեպքը դա թիվ է, չէ՞։
ինչ-որ տոկոս է կազմում ու նաև դա 17 ճակատագիր է, որոնք մենք կարողացել ենք փոխել։ Ու հիմա այդ երեխաները երջանիկ ապրում են ընտանիքներում, մենք իրենց շարունակում ենք աջակցել։ Բարի մամայում համոզված են, ծնողները մի քանի օր երեխաների հետ անցկացնելուց հետո այլևս չեն կարող բաժանվել։ Համենայն դեպս դա փաստում է բարի մայրերի փորձը, որոնք փոխում են բազմաթիվ երեխաների և ընտանիքների ճակատագրեր։